միջոցով։ Բոլոր նրանք, ովքեր կհամարձակվեն ձեռք բարձրացնել հայոց վեհափառի վրա, դրանք բոլորը կնզովվեն սերունդների կողմից շարունակաբար։ Իրենց սերունդները 7 պորտով կնզովվեն եւ որևէ ճար չեք ունենալու։ Ես հասկանում եմ, սրանք ովքեր կատարում են անաստված չարքապատկան գոյանքներ են։ Եւ եթե դուք էլ ձեզ համարում եք սատանայի սպասավորները, ձեզ էլ ասելու ոչինչ չունեմ։ Վերջերս տեսա, որ դրա տղայի ուրեմն նաեւ խոսքն էր հայտնվել համացանցում, երբեմն այդ երեխային օգտագործում են։ Աշոտ, քեզ եմ ասում, հորդ մուտիլոշի կերպարը թող քեզ համար չդառնա ճանապարհ։ Շտկվի, ջահել ես դեռ, մի փչացրա քեզ, քեզ սուտ գարեջրավաճառ էր սարքում, քեզ սուտ զինվոր էր սարքում, քեզ սուտ հրապարակախոս, սուտ, սուտ, սուտ։ Իրական ապրի, տղա ջան, իրական։ Մի հատ գնա կաշ հաղորդվի այն մեծերին, ովքեր ունեցել ես, ումից հերդ վախում է, Անդրանիկ Զորավար, Գարեգին Նժդե, եւ նա։